մեր համար շատ, շատ, շատ կարևոր են մեր հազարամյակների հարևան եւ բարեկամ Իրանի հետ։ Եվ ոչինչ աշխարհում այս բարեկամություն եւ գործընկերությունը չի կարող խաթարել։ Դա կլինի քայլ Հայաստանի Հանրապետության դեմ, այսինքն ես չեմ պատկերացնում Հայաստանի Հանրապետության որևէ կառավարություն, որը չի շարունակի Իրանի հետ հարաբերությունը այդ նույն եղբայրության եւ հարևանության մթնոլորտում, միջավայրում։ Հիմա սրան զուգահեռ իհարկե կան միջազգային սանկցիաներ, պատժամիջոցներ, որոնք մենք չենք շրջանցելու եւ չենք շրջանցել երբեք։ Դուք ասացիք աչք փակել, չգիտեմ այդ տերմինը որքանով է կիրառելի, եւ վստահ եմ, որ այդ տերմինը հաստատ կիրառելի եւ թույլատրելի չի արտաքին գործերի նախարարության կողմից, եւ ընդհանրապես մենք մեր բոլոր միջազգային գործընկերների հետ շատ ազնիվ ենք, մենք ոչ մեկի չենք խաբում։ Այդ թվում եւ չենք խաբում այն երկրներին, ովքեր եւ կամ ասին կազմակերպություններ, ովքեր պատժամիջոցներ ունեն Իրանի հետ կապված, ցավով արձանագրելով, որ այդ պատժամիջոցները իհարկե սահմանափակում են մեր եւ Իրանի առևտուր, օրինակ, մեր եւ Իրանի միջեւ ուրեմն տնտեսական հարաբերությունները։ Ցավոք, այո, սահմանափակում են։